Լոնդոնի Վեսթմինստրյան Աբայության մուտքի առջև սովորաբար երկար հերթեր են լինում գոթական տաճարը, տեսնել ցանկացողները շատ են։ Բայց հոկտեմբերի 28-ի երեկոյան Աբայության մեր տաճարը բազմամարդ է այլ պատճառով։ Անգլիական թագուհիների ու թագավորների թագադրման վայրում Վեսթմինստրյան Աբայությունում Էկումենիկ աղոթք է հնչելու հայոց ցեղասպանության նահատակ սրբերի հիշատակին։ Արարողությանը մասնակցելու համար Լոնդոնում են Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, ամենայն հայոց Գարեգին երկրորդ կաթողիկոսը։ Մեծ Բրիտանիան ևս արարողությանը մասնակցում է ամենաբարձր արքայական ընտանիքի մակարդակով։ Աղոթքին ներկա է Ուելսի արքայազն Չարլզը։ Լոնդոնի Սուրբ Եղիշե եկեղեցու երգչախմբի հայկական հոգևոր երգերի կատարումներով սկսվում է արարողությունը, որը հանդիսապետում են Գարեգին երկրորդը և Լոնդոնի եպիսկոպոս Ռիչարդ Չարտրեսը։ Անգլիացի եպիսկոպոսը հայերի պատմությանը հատկապես վերջին հարյուրամյակի լավ ծանոթ է, Հայաստանում մի քանի անգամ եղել է, մասնակցել է նաև հայոց ցեղասպանության նահատակների սրբադասման արարողությանը։ Ինչպես և սպասելի էր, իր քարոզում նա չարտասանեց ցեղասպանություն բառը, բայց 1915 թվականի դեպքերը բնորոշեց որպես մեծ եղեռն ու նշեց, որ ապագային նայելու համար ճանաչում պիտի լինի։ Հիշատակի այս արարողությունը վկայում է, որ մարդկության դեմ նման հանցագործությունները չեն մոռացվի։ Անցյալը փոխել չեն կարող, բայց պատասխանատու ենք այն հարցում, թե ինչպես ենք այն հիշում։ Հիտլերը, խոսելով իր սարսափելի ոչրագործության մասին, կմծիծաղով ասել էր, ով է հիշում հայերին։ Պատմության մեջ մեծագույն շատ հանցագործների նման Հիտլերը վստահ էր, որ իր հանցագործությունը կմոռացվի։ Այսպիսով 1915 թվականին հայ նահատակներին մոռանալը դավաճանություն կլինի։ Ինչում է հայոց ցեղասպանության նահատակներին նվիրված հրաշացան պակուսմամբ շարականը։ Հետո վերապրածների ժառանգներն ընթերցում են փոքրիկ աղոթքներ։ 100 տարի առաջ բռնությունների սարսափները տեսած մարդկանց ու ցավոտ հիշողություններից ազատվելու համար։ Նաև խնդրում նրանց համար, ովքեր այսօր էլ պատերազմների վտանգի մեջ են։ Աշխարհում ու հատկապես միջին արևելքում անմեղ մարդկանց դեմ կատարվող հանցագործություններին անդրադարձավ նաև Գարեգին երկրորդը։ Վեհապար հայրապետը նշեց, որ 1915 թվականին հայերը նահատակվել են իրենց ազգային ինքնության և քրիստոնեական հավատքի համար, կորցրել են իրենց պատմական հայրենիքի մեծ մասը։ Ուստի հայոց ցեղասպանության ճանաչումը միայն պատմական փաստի դատապարտում չէ, այլև այդպիսի հանցանքների մերժում ու կանխարգելում։ Մենք խորը զգացվածությամբ ենք հիշում, որ բրիտանական կառավարությունը առաջին համաշխարհային պատերազմի տարիներին դաշնակից պետությունների հետ հայ ժողովրդի հանդեպ իրականացված եղեռնագործությունը որակեց հանցանք մարդկության դեմ։ Արարողության ավարտին երբնչեց Հայաստանի օրհներգը, երբ ճախմբին սկսեցին ձայնակցել նաև ներկա հայերը։ Աշխարհի տարբեր ծայրերից ավելի քան 2000 հայեր եկել մասնակցելու այս էկումենիկ աղոթքին։ Այսօր ցանկացած անգլիացի, եթե փողոցը հարցնեք, իրենք խնդիր չունին ցեղասպանության խնդրի հետ, բոլորն ալ գիտեն ինչ է կատարված պատմության ընթացքին, և այդ, ասենք, բառերը կամ որոշ թերմիններ չէ, որ պիտի բնորոշեն մեր պատմությունը, այլ պատմական իրականությունը հստակ է բոլորին, և վստահ եմ, որ օրը պիտի գա, որ նաև պետական մակարդակով պիտի ընդունվի հայոց ցեղասպանությունը։ Ռոպեներ առաջ Վեսթմինստրյան Աբայությունում ավարտվեց էկումենիկ աղոթքը նվիրված հայոց ցեղասպանության նահատակ սրբերին։ Թեև տարեսկզբից տարբեր երկրներում մեծ եղեռնի զոհերի հիշատակին աղոթքներ են հնչել ու պատարագներ մատուցվել, բայց ապրիլի 23-ի սրբադասումից հետո սա առաջին այսպիսի արարողությունն էր։ Այն բացառիկ էր ոչ միայն իր բնույթով ու մասնակիցների շրջանակով, այլև այն պատճառով, որ տեղի էր ունենում մի երկրում, որը դեռևս չի ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Լուսինե Ղարիբյան, Երկիրն Այսօր, Մեծ Բրիտանիա։